Բարյուր բաց հարթակի շրջանակում մենք շարունակում ենք խոսել խնդիրների մասին, որոնք հուզում են մեր հասարակությանը, հասարակությանը վերջին շրջանում ամենն այդպես գոնայնպես է ցածվել, որ ոստիկանությունը անընդհատ հայտնվում է օժանդակության կենտրոնում ճիշտ այլ պատճառով։ Հիմա մենք խոսենք մյուս պատճառի մասին, որի մասին նույնպես շատ քննարկումներ են ունել, բայց կարծում եմ, որ խնդիրը միջև վերջ բարձրաբանված չէ։ Իսպես ասենք, խոսքը վերաբերում է ռազմկանցության բարեփոխումներին։ Մենք այսօր խոսենք Հայաստանի Հանրապետության արտաքին գործազան նախարարության խորհրդական Ամալիա Հովսեփյանի, երբ արդեն ցտինովսեփյանը աշխատակալություն հրավերդ ընդունելու համար։ Տեսեք, ռազմկանցության բարեփոխումներ ասել եղել են բազմաթիվ փուլերով են գացել ռազմկանցության բարեփոխումների խոսակցություն կար ժամանակին որ պիտի ստեղծվի մունիցիպալ ըստիկանություն, ավելի տարբեր թեմանա, ավելի տարբեր ռեսուրսներով այդ խնդիրը քննարկվել։ Արդյունքում, այսպես նույն շրջապետույտի մեջ մնացել ենք ըստիկանությունը մնացել է գրեթե նույնը, այսինքն գրեթե ոչինչ չի փոխվել ու հիմա արդեն այսպես տեսական մասից արցել ենք համարել գործնական փոլ, արդեն համառված ըստիկանության ստորաբաժանումներից մեկը կգործի այլ դրամաբանությամբ, խոսքը բարեկայից առաքացած մասին է։, է որը քողարինի ճանապարհային ռոստիկանությանը։ Հիմա մենք մոտ 1 տարի առաջ խոսել ենք այդ կոնցեպտի հերինակներից մեկի, ովանես Քոչարյանի հետ նախին փող ռոստիկանապետի։ Հիմա հայտնվելó որ դոկան միջական առնչություն ունենք ծրագրի հետ, այսպեսի մի հատ, տեսեք, ռոստիկանությունը իր բਾਰੇ փոխումների էս փուլում, ինքը, այսպես այսպես ասենք կերկնում է ամերիկյան մոդելը ռոստիկանության, այսինքն դ շերիֆային լարումը այսպես գոչված հավ կարելի է ընդհանրություն անել, որը կիրառված է նաև Վրաստանում օրինակ, մեր հարևաններից այդ կիրառումը կա։ Հիմա ինչու է դարվում։ Շնորհակալություն նախ հրավերի համար։ Անդրադառնալով հարցին երևի թե մի փոքր նախապատմությամբ գանք, թե ինչու որոշվեց եւ ինչ հիմք կա այդ բարեփոխումները մեղնարկելու հենց հիմա, հենց այս պահին միանշանակ ոստիկանությունում բարեփոխումների իրականացումը ինքննա նպատակ չէ եւ ոչ էլ որևէ տեղից ելադրված կամ պահանջված գործողություն։ Իրականում այս բարեփոխումների պահանջարկը եկել է դերևս շատ վաղուց, հենց հասարակության պահանջարկ, որովհետեւ երբ որ մենք նայում ենք հասարակական զարգացումների եւ հասարակության զարգացման տենդենցներին, ակնհայտ է որ այն ոստիկանական ծառայությունը մեթոդաբանությամբ, մենտալիզմով, փիլիսոփայությամբ ու նաև գործիքակազմով, որ գործում է Հայաստանում ոչ այս եւ ոչ էլ այսօր է գործում։ Բնավ չի համապատասխանում այն հասարակարքին եւ հետեւաբար նաեւ այն պահանջմունքերին ու պահանջներին, որ մենք որպես հասարակություն եւ մեզնից յուրաքանչյուրս որպես այդ հասարակության լիիրավ անդամ ունենք եւ խոսքը վերաբերում է այսպես կոչված ժողովրդավարական եւ կապիտալիստական հասարակությանը։ Ինչ է ասել, մենք ինչ որ մի մոդել բերեցի, ինքնակալացնում ենք, թե ոչ։ Ես այս հարցին կարող եմ պատասխանել երկու տեսանկյունից։ Միանշանակ պատասխանը ոչ կարող եմ ասել միանշանակ այո եւ ոչ էլ միանշանակ ոչ, որովհետեւ շատ տարբեր այսպես կոչված ջրեր են հոսել, ոչ այլ աս բարեփոխումը շրջանակվել է եւ կառուցվածքային տեսք է ստացել եւ այդ աշխատանքը տարվել է միանշանակ շատ տարբեր ուղցուններով այդ թվում նաեւ միջազգային շատ տարբեր փորձերի ուսումնասիրությամբ եւ ուսումնասիր է, ուսումնասիրվել է թե մեծ պետությունների փորձը այդ թվում եւ նաեւ միացյալ նահանգների եվրոպական միության տարբեր անդամ պետությունների եւ թե նաեւ հարեւան պետությունների նույն ինքը վրաստանի կամ ուկրաինայի փորձը եւ եըբ ասում ենք որ βέρվել է մոդել օրինակ շերիֆային մոդելն է ներդրվել ես այստեղ ցույց տվեք չհամա չհամաձայնեմ այն առումով որ հասարակարքերը ինչքանով էլ որ իրար նման են այս կնուին կապիտալիստական կամ դեպի դեմոկրատիա գնացող կամ արթենիս ժողովրդավար այդ ու հանդերձ մենք ունենք շատ ինքն ինքնատիպ յուրահատկություններ որոնք բխում են մեր մենտալից եթի մեր պատմությունից եւ մեր պետությունում գործող շատ տարբեր կառուցվածքային մոդելներից այդու նաեւ պետական համակարգի առանձնահատկություններից եւ ուսումնասիրությունների արդյունքում ընդ որում ուսումնասիրությունները ոչ թե եղել են տեսական մենք ամիջական շփումներ են ունեցել, տեսել են պրակտիկայում ո՞նց են աշխատում այս կամ այն տարբեր մոդելները եւ ընտրվել են եւ ցաղկակհաղ է արվել այն լավագույն չափանիշները, որոնք որ աշխատել են, արթարացվել են, որ իրենք արդյունավետ գործունեություն են գործունեության են ^{*} ելում եւ դա արդեն ել եւ ლოկալացվել է Հայաստանում։ Ինչ է ասել ლოկալացվել ոչ թե անմիջապես բերվել է մոդելը ներդրվել եւ ասել այս ու հետ հայաստանի բարի ապապակա բարեկային ծառայությունը պետք է լինի միացալ նանգների այսինքն նահանգի շերիֆային կամ բարեկային ծառայության համատեքստով այլ նաեւ տեղում է համապատասխան ուսումնասիրություն անցկացվել ընդ որում ուսումնասիրությունը անցկացվել է շատ տարբեր ճափորոշիչներով հասարակական պահանջ ու պահանջմուք ներկայիս քաղաքական կամ ընդհանուր պես քաղաքական իրավիճակ, պետական համակարգում գործող շատ տարբեր იროղություններ, այդ թվում նաև կառուցվածքային մոդելներ, մարդկային ռեսուրսներ, տեխնիկական ռեսուրսներ եւ այլն, եւ ամենակարևոր ճափանիշները, որոնք որ կատարվել են, հիմք են դրվել այս մոդելի ընդդրության կամ ձևավորման։ Եղել է մեծ մոտ հանձավորության մակարդակը, տարբեր քաղաքի, եթե այրևան քաղաքի մասին են խոսում, շատ տարբեր հատվածներում, շատ տարբեր Օբյեկտներ կլինեն, ձևավորված միտումներ կլինեն, դրանց վերլուծություն ու նաև ստատիստիկ տվյալներ։ Այսինքն այս համալիր ճափանիշների հիման վրա ու նաև հաշվառնելով մezmod վոստիկանությունում արկա ու նաև ցանկալի ուսումնական ու գործընթացները եւ այն հմտությունները, որ մենք ուզում ենք տալ ապագա ոստիկաններին, մենք կարողացել ենք ձևավորել մեր ինքնատիպ մոդելը, որը ոչ մի բանով նման չէ, այլ կան շատ տարբերով կարող է նմանը, բայց միանշանակ 100% նման չէ ոչ Հայաստանի ոստիկանությունը, ոչ Ուկրաինայը եւ ոչ էլ Բնավ ազցիալ նահանգները, որովհետեւ այնտեղ համագործակց բոլորովին այլ է։ Դուք տեսեք ժամանակին բավական աղմուկ անած արտահայտություն ելավ նախկի ոստիկանապետը ովը վագասպարյանը երբ ասաց, որ ոստիկանը եթե չի համապատասխանում այն չափանիշներին, որ պիտի ունենա ոստիկանը, այդ ոստիկանը պետք է, է համազգեստի մեջից հանել, այսպես ասեմ։ Հիմա դուք ասացսիկ, որ այս նոր ծառայությունը, բարեկայ ծառայությունը ներդրվում է նաև հաշվի առնելով որոշակի աշխարհընկալումային հա առանձնահատկություններ, որ ունենք մենք եւս, բայց այսպես մի խնդիր կա, տեսեք, մենք ամեն ընդհանրը հասարակությունը ինքան հասուն չէ դեռ ցավոք ծրտի եմ ասում կամ գիտակցությունը իրավագիտակցությունը ինքան բաց լաստիճանի վրա չէ որ մենք հիմա հաղուման ենք թե հասարակական պահանջին թե նույն ոստիկանները այսինքն այս ոստիկանները նույն մարտիկ են լինելու այսինքն իրենք իրենց հա մեզնից մեկ մեկերն են լինելու հա բազմաթիվները մեկերը մեզնից որոնք պիտի կրեն այդ համազգեստը ու այ որտեղ է երաշխիքը որ իրենք մեզնից տարբերվելու են այ այդ փիլիսոփայությունը ինձ ավել շատ հետաքրքիր։ Այ որտեղ այդ երաշխիքը, որ իրենք մեզնից է տարբերվում։ Այ մենք պայմանական ասած մի գուցե ենքան էլ լավը չենք կամ շատ լավը չենք, այլ իրենք պիտի լինեն շատ լավը։ Այդ ոնց ինչպես պիտի ապացուցվի։ Գիտեք, գախնիկը հենց այդ տարբերակումն է։ Իրենք չպետք է տարբերվեն մեզնից, որովհետև ամբողջ փիլիսոփայությունը ռեֆորմի և ներկայիս ոստիկանական ծառայության համաշխարային ու նաև հայաստանում գն economic-ում ամենքամետ ոստիկանություն ու ունենալն է այսինքն ոստիկանությունը հասկանա թե կուս եւ ոչ այնքան բարձր մակարդակում գտնվող հասարակության պահանջը եւ այդ պահանջը շատ տարբեր կարող է լինել ընդ որում աճել զարգանել կամ հակառակը ռեգրես ապրել ոստիկանության հիմնական նպատակը հենց այդ պահանջը հասկանալն է եւ այդ պահանջին համապատասխան գործողություններ կամ գործունեություն իրականացնելն է։ Շատ ճիշտ նշեցիք, որ հասարակությունը ոստիկանությունն է, ոստիկանությունն է հասարակությունը, այսինքն այս երկու օղակները երբեք չպիտի մොරանան, որ մեկը մյուսից է սերում կամ մեկը մյուսից մյուս, մյուսի հետ արկախված եւ կապակցված է։ Եվ այս համայնքամետ ոստիկանության ամբողջ փիլիսոփայությունը հենց հասարակությանը ծառայելն է, որտեղ են երաշխիքները։ Մենք չպետք է մոռանանք այսօր ոստիկանները այդ 710 հոկին ովքերոր անցնում են ուսուցում եւ ես կանրադառնամ երաշխիքներին նաեւ իրենք շատ հստակ այսպես կոչված մեսիջներ եւ ընկալման մեխանիզմներ են ստանում որ իրենք իրենց գործունեության մանդատը եւ այդ իշխանությունը ստանում են հենց հասարակությունից եւ իրենց համար դեր նպատակը տվյալ հասարակության հարգանքը որոշակի մակարդակում ապահել եւ բարձրացնել եւ երբեք չի չեսնել երաշխիքները գալիս են կրթության մեջ երբ որ մենք իհարկե աշխարհ ընկալումը իր տեղ ունի եւ այսօր մենք երկուսդ էկ աշխատանք ենք տանում թե առանձին հասարակության հետ այս կան հաղորդակցման ար, արշավներ դպրոցներում որոշակի աշխատանքներ ընդ որում համապատասխան մոդուլներ են մշակվում որ ոստիկանական ծառայության մասին համապատասխան գիտելիքը լինի ոստիկանության մասին տեղեկատվություն, բարեվարկություն եւ այլն հենց դիպրոցական դարիքից սկսի ուսուստանվել, որը միանշանակ միջնաժամկետ մակարդակում որеве ազդեցություն կունենա, բայց մյուս կողմից ոստիկանության ուսումնասիրելով խնդիրները մենք եկանք այնեւ շrankman, որ խնդիրը ուսման մեջ է։ Կրթություն, կրթություն, կրթություն։ Իդեպ կրթության մասին սկզբնական փուլում, եթե ես չեմ սխալվում, նախատեսված էր, որ բարեկային ծառայություն պիտի անցնեն, ծառայությամբ պիտի անցնեն, մարդիկ որոնք ունեն բուհական կրթություն, հետո Չէ՞, եթե չեմ սխալվում, իջեցրեց, այսինքն ամբողջական միջնակարգ կրթության մասին խոսքը դարձավ, ինչու՞ է արվել ժամանակ չկար, թե ինտելեկտուալ, այդքան ինտելեկտուալ ոստիկանների գալիք չկա։ Չէ, հարցը ոչ ժամանակն է, ոչ էլ ինտելեկտն է, յուրաքանչյուր աշխատանք պահանջում է որոշակի հմտություններ կամ որոշակի գիտելիքային բազա։ Ա, համապատասխանաբար բարեկային ծառայությունը, որը հանդիսանում են առաջին օղակը ոստիկանական համակարգում աջի, ինքը չի պահանջում բարձրագույն կրթություն, այսինքն ի, ինքը ծառայությունը եւ համապատասխանաբար բարեկային ծառայողները պետք է ունենան որոշակի շատ հստակ եւ շատ նեղ հմտությունների, կարողությունների ու գիտելիքների սխեմա, մեղ, շրջանակ, որից այն կողմ, եթե իրենք անցնեն, դա արդեն դեպի լավը չի տանում։ Եթե խոսում ենք բարձրագույն կրթության մասին, միանշանակ իրենցից ոչ մեկ համանախակված չէ ստանալ զուգահեռաբար կամ հետագային բարձագույն կրթություն եւ ունենալ համապատասխան աճ ոստիկանական այլ ծառայության կամ ստորաբաժանումների մակարդակում բայց վերլուծությունների մեր գնահատումների տարբեր նայով աշխատանքի արդյունքում ճարց դարձավ որ եթե մենք անգամ միջնակար կրթությամբ մարդ կանձ բերենք եւ տանեն ամբողջ գիտելիկային բազան եւ հատկապես հմտությունները որոնք վերաբերում են տակտիկական հմտություններին տարբեր իրավիճակներում ճիշտ խնդիրների անկալմանը, վերլուծությանը եւ ճիշտ շատ ლოկալ լուծումներ տալուն իրենք կարողանան իրականացնել այն ծառայությունը, ծառայությունը հանրությանը, որը որ այսօր մեզ համար պետք է։ Բայց մի ստատիստիկ տվյալ ասեմ, որ մեր ընդուն, չնայած որ մենք դրել ենք միջնակար կրթություն, որպես ընդունելի տարբերակ, մեծ մոտ ընթունված բարեկային ծառայողների այսօր ավելի, ճիշ, ավելի ճիշտ սովորողների մեծ մասը ունեն բարձրագույն կրթություն։ Ես իրականում չեմ ակնկալում, որ ասենք ճանապարհին ռոստիկանությունը չի ես ձեզ դպքում, արդեն բարեկային ծառայության աշխատակիցը ինքն կանգնես եւ խոսենք կանտից, բայց լավ կլիներ, որ այդպես էլ լիներ, բայց տեսեք, հիմա բարեկային ծառայությունը, որը արդեն ամրանը պիտի ներդրվի, այսպես բավական սկզնական կոմֆորտային պայմաններում է ծառայելու ծառայությունը, բավական բարձր աշխատավարձն որ տեխնիկա Դե validation, այսինքն կարող ենք մենք ընդհանրել, են, են, որ դա պիտի դառնա այն լծակը, որով պիտի ազդել ոստիկանի վրա, այսինքն դու ունես բավական բարեկեցիկ պայմաններ աշխատանքի, հետևաբար եթե դու չաշխատես, դու կզրկվես այդ աշխատանքից, որովհետև տեսեք, այնինչին որ ինքը փոխարինելու է խոսք ճանապարհային ոստիկանության մասին է, ճանապարհային ոստիկանության վերջին շարժում գրեթե չի աշխատում անկերս լինենք, հա, մենք կարող ենք մեզ խոփել, մենք բոլորին խոփել չենք կարող։ Ճանապարհային հոստիկանություն չկա գրեթե, որպես այդմսի։ Եվ հիմա բարեկային ծառայությանը երբ ներդրվի արդյոք այս է դրամաբանությամբ այն պայմանները ստեղծվել, որ եթե դուսա ճանես, ուղակի կզրկվես այդ աշխատանքից։ Հասկանալի է։ បարեկային ծառայության ներդրումը ա, լուրջ արդյունավետության բարձրացման գործիք է ընդ որում երբ որ ասում եմ գործիկ դա միայն ըստիկանության համար չէ դա նաև հասարակության եւ կառավարության ընդհանուր պետական իշխանության համար է այս առումով մենք երկու հիմնական հարց լուծեցինք ստեղծելով մեկ բարեկային ծառայություն որի արդյունքում ճանապարհային ոստիկանությունը եւ ներկայիս ՊՊԾ-ն բարեկապապահկետային ծառայությունը դուրս են գալիս Մենք ունենք արցունավետություն, որովհետև մեկ կառավարման մեխանիզմ է ունենում, այլ երկու միկանի տարբեր տեղերից տարբեր ձևերով եւ մեթոդներով չկառավարվում արտակին ծառայությունը, կամ մեկ հստակ մեխանիզմ շատ հստակ ընդհացակարքերով, եւ մյուս կողմից մենք իրենց տալիս ենք համապատասխան գործիքակազմ, իրավունքներ ու նաեւ բարտականություններ արցունավետորեն իրականացնելու ծառայությունը, բայց տալով այդ ամբողջ գործիքակազմը, ըստ մինչև աշխատավարձ, փոխադրա միջոցներ, տեխնիկական հագեցվածություն, ցանց եւ այլն անկերած ասում ենք որ այս ամեն ինչի հետ մեքտեղ երբ որ դուք ունենանում եք այս շատ տարբերակված նաև միջավայրը աշխատանքի բայց դուք նաև ծեր համապատասխան պատասխանատվությունն է մի քանի անգամ բարձրանում եւ դրա ցուգման մեխանիզմները արդեն իսկ ներդրվել են ինչը վերաբերում է մոնիտորինգային հստա գործիքների ներդրմանը կլինեն դրան տեխնիկայի միջոցով բայց նաև համապատասխան տվյալի բազանումներ վերապատրաստումներ անցած մարդիկ ովքեր ամենորիա եւ ամեն ժամի ու ամեն Եվրոպայի մոնիտորինգ են իրականացնելու հյուրախանչուր ցարայողի համար։ Եվ այդ մոնիտորինգը ոչ թե պատժամիջոց է որպես, այլ ворակի որ բարձրացում։ Եվ արդյունքում բնականաբար, եթե որևէ ցարայող չիրականացնի իր արժեք դրած գործառույթը, կամ չհամապատասխանի այն չափոն չափորոշիչներին, որոնք որդվել են ցարայության արժունավետությունը եւ հենց այդ նույն փիլիսոփայությունը փոխելու համար, կլինեն նաեւ հետհետևանքներ եւ այդ հետհետևանքներից մեկն էլ կարող է լինի ցարայությունից դուրս գալը։ Օբյեկտիվ գնահատման արդյունքում ընդ որ գնահատումը մեկ օղակից չի լինելու, մենք բավականին տարբերակված գնահատման մեխանիզմներ ենք դրել, որը ընդ որում ցորսում է այսօր նաև սովորողների համար, այսինքն սովորողը գնահատվում է դասախոսի կողմից, գնահատվում է հենց իր ուսանող դգոր, գործընկերների կողմից, որը պիսի մենք կարողանանք հստակ, ճիշտ եւ օբյեկտիվ պատկեր ցանալ յուրաքանչյուրի մասին։ Շատ շնորհակալություն զրույցի համար, շնորհակալ եմ որ ժամանակ գտաք եւ եկաք նորք հիշում եմ որ այսօր մենք զրուցում ենք արտադրության նախարարության խորհրդական ոմալիաովսեփյանի հետ ու մենք շահունակ ենք որոշակի բարբերականությամբ հանդիպել եւ խոսել բոլոր այն խնդիրների մասին որոնք ուզում են մեր հասարակությանը առաջարկել